Բարի եկերեք, անգամ ևս մեր շնոր Հայաստանին ծրագրին, անգամ ևս ուրախ ենք, որ մեր Արթուր եղբայրը Ռաֆայելյան մեր հետ է եւ մեր եղբայրը այսօր իր արժեվ հետեւյալ թեման ունի, որ միասին զրուցենք։ Արթուր եղբայրս սովորական գիրագյորվա պաշտամունքի ընթացքը, նրա գլխավոր բաղադրիչները։ Ուրեմն սովորական եկեղեցական Պաշտամունքը ինչ բաղադրիչներից բաղկացած է, նրանց մասին պիտի խոսենք։ Եվ սկսյալ առաջին մասը, առաջին բաղադրիչը աղոթքը, աղոթքի կարևորությունը եւ ինչ ծևերով մենք աղոթքը ներառում ենք մեր պաշտամունքի մեջ։ Ողջունում եմ բոլորիդ սիրելիներ, մինչև կանցնենք հենց բուն աղոթքին, մի փոքր կուզենայի ընդհանուր խոսեի այս թեմայի վերաբերել, որ այն ինչ որ խոսելու ենք հերթականության հետ կապված, ուզում եմ որ հասկանանք մի բան, որ Աստծո խոսքը մեզ հերթականություն եւ որոշ առումով հստակ ձևերը չի տվել այն առումով, որ մենք որոշ առումով ազատ ենք եւ այն ինչ որ ներկայացնելու ենք կամ խոսելու ենք, պարտադիր պայման չէ, որպես ասենք դոգմատիկ, ամեն մի եկեղեցին իրանք են որոշում, թե ընդհանրական ինչ կառուցվածք են ունենում, ինչ հերթականություն են ունենում եւ այլն, բայց գոնե գիտենք, որ Աստծո խոսքի մեջ կան որոշակի պարտադիր էլեմենտներ, որոնք որ կարող ենք ասել պարտադիր են պաշտամունքի շրջանակում ու սա ոչ միայն վերաբերվում է նույնիսկ եկեղեցու շրջանակին, այլ եթե մի փոքր ժամանակից հետ գնանք մինչև եկեղեցու հիմնվելը, գիտենք, որ սինագոգներում հրյաները հավաքվում էին եւ որոշակի նորից ունեն սովորություն, թե աղոթելու, թե Աստծո խոսքը կարդալու, մեկնելու եւ այլն եւ որոշ առումով մեր պաշտամունքն էլ այդ օրինակներից է որոշ բաներ վերցրել։ Չնայած որ նորից եկեղեցից եկեղեցի փոխվում է մոտեցումը եւ օրինակի համար եթե մենք փորձենք համեմատել օրինակ բողոքական եկեղեցիները եւ օրթոդոքս եկեղեցիները կտեսնենք որ կիրակնորիա ծառայության էլեմենտները որոշ նրբությունները տարբերվում են ու սա նույնպես գալիս է վարդապետական մոտեցումից որն է մեր կիրակնորիա պաշտամունքի նպատակը եթե նախ եւ առաջ կուզենամ ամփոփենք ընդհանուր որ կիրակի օրվա պաշտամունքների նպատակի մեջ մի քանի բան կա, առաջինը միանշանակ ինչ որ անում ենք Տիրոջը փառքի համար ենք ուզում անել։ Երկրորդը կիրակնորիա պաշտամունքը եւս մեկ առիթ պետք է հանդիսանա ժողովրդին Քրիստոսանմանությանը կամ Քրիստոսի մեջ աճելուն եւ դա ինչպես է լինում, արդեն դրա այդ որոշակի դետալներն ենք տեսնում, այսինքն աղոթքն է դրա մեջ մտնում, ընթերցանություն, փառաբանությունը, քարոզը եւ այլն, որը որ արդեն ավելի դետալների մասին ենք խոսելու։ Ինչի համար սա ուզեցի ասեմ, որ ընդհանրական որոշակի պատկերացում կազմենք Կիրակի օրվա պաշտամունքի հետ կապված։ Երկու կարևոր բաղադրիչները ասացիր Արթուր ջան, Տիրոջը փառքի համար եւ մեր ոգեվոր աճի համար։ Ու արդեն սրա շուրջ պետքա մնացածը ձևավորվի։ Ձևը, կերպերը կարող լինեն տարբեր, հերթականությունը կարող տարբեր լինի, բայց պարտադիր պայմաններ կան, որոնք պարտադիր բաներ կան, որոնք որ պետքա պահենք այս ամեն ինչի շրջանակում։ Պաշտամունքը սկսում ենք ընթերցանությամբ, այսինքն դրանից հետո նաև աղոթքն է գալիս, բայց նորից դեպքեր են եղել, որ աղոթքով ենք սկսել, դեպքեր են եղել, որ ընթերցանություն ենք ունեցել, նոր հետո աղոթքն ենք արել, բայց քանի աղոթքից սկսեցինք, ասեմ, որ պաշտամունքի ընթացքում մի քանի աղոթքներ ունենք, այսինքն ամենասկիզբը որոշ առումով կարելի է ասել, տերունական աղոթքով ենք սկսում, հայր մեր աղոթքով ենք սկսում, հայր մեր աղոթքի հետ կապված նույնպես բավականին քննարկումներ ենք ունեցել, առհասարակ անենք, թե չանենք, եթե անում ենք, օգտագործենք օրինակի համար արևմտահայերեն սովորած տարբերակը վստահ եմ լսել ես որ հայր մեր զհաց մեր հարապազատ է, այսինքն արևմտահայերեն տերմինաբանությունն է, որը որ մեծամասամբ հայերի դա գիտեն եւ ուղղակի մտածում ենք թե եթե օրինակի համար տերունական աղոթքը օգտագործում ենք Կիրակի օրվա պաշտամունքի ընթացքում, որն է նպատակը նորից Բարձրապես գրկնելու սիրուն չլինի։ Հա, այսինքն ոչ թե որպես ավտոմատ ինչ որ մի բան ենք կրկնում, որպես ռիտուալի նման, այս աղոթքը կրկնեցինք, ինչ որ օրհնություն ստացանք, այլ ուզում էինք որ մեկ
Այսինքն նպատակներից մեկը, որ տերունական աղոթքը ցանկություն ունենք, որ մի աղոթք է, որը որ եկեղեցին ամբողջությամբ գիտի եւ կարող ենք, այսպես ասած, միասնական աղոթելու, եւ երկրորդը որոշում կայացրեցինք, եթե անում ենք, ուրեմն անելու ենք ոչ թե արևմտահայերենով, այլ այն հայերենով, որը որ մենք օգտագործում ենք, որը որ Աստվածաշնչում ենք տեսնում։ Դրա համար վերցրել ենք այն թարգմանությունը, այն խոսակցականը, որը որ խոսում ենք եւ հայր մեր աղոթքը օգտագործում ենք հասկանալի լեզվով, որ զուտ որպես խոսքի կամ արտահայտության բառերի կրկնություն չլինի, որովհետեւ նորից բառներ կան օրինակի համար եւ մի տանիժ մեզի փորձունալ փրկած մեզի չարեզի քո արքայությունն եւ զորություն եւ այսինքն բաներ կան, որոնք որ մարդը ասենց ավտոմատ կրկնում է, դրա մասին ոչ մտածում է, ոչ էլ նույնիսկ պատկերացնում է ինչի մասն է խոսքը գնում կամ ներելու հետ կապված եւ այլն եւ այլն։ Հայրմերի հետ կապված բավականին խորը աղոթք է, որ Տեր Հիսուս Քրիստոս սովորեցրեց եւ այո, վատ չէ այդ նույն աղոթքը ուղիղ ձևով կրկնելու, բայց նորից ամեն բանի մեջ մեր միտքը պետք է աշխատի, պարապտեղը չպետք է ավտոմատ լինի ինչ-որ մի բան։ Եթե ավտոմատ կերպով ինչ-որ մի բան ենք անում, իմաստ չունի դրա մեջ։ Դրա համար հայրմերը որոշեցինք, որ անենք, ինչու, որովհետև հայտնի աղոթք է, շատերը գիտեն, երկրորդը առիթ է, որպեսզի եկեղեցին բոլորը այդ աղոթքը կրկնեն, եւ երրորդ էլեմենտը, որ մտցրեցինք, որ պետք է լինի հասկանալի, այսինքն այն լեզվով գրված, այն լեզվով այդ աղոթք անենք, որը որ խոսում ենք։ Դրանից հետո ունենք ոնց որ ասած, նորից շարունակական աղոթք է գալիս, բայց ավելի ազատ ոճով, այն առումով, որ ինչ որ Տերը տալիս է, ճիշտ է, հիմա երբ որ խոսում ենք ազատ ոճի կամ ամենաառաջի աղոթքի մեջ, այն որոշ առումով տարբերվում է այն աղոթքից, որը որ դու կանես, երբ որ առանձին ես, մենակով ես, որտեվ մենակով աղոթքի շրջանակը, մենիկ պահի շրջանակում մի քիչ այլ բովանդակություն ունի, ինչ որ դու ընդհանրական աղոթք ես անում, կարծես եկեղեցու առաջ, համայնքի առաջ, աղոթելով, որպեսզի Տերը օրհնի պաշտամունքը, ողջ ընթացքը, խոսքը, ծառայողներին եւ այլն եւ այլն։ Այսինքն դա մի քիչ այլ կառուցվածքային է, նորից կասեմ որոշ առումով համ ֆորմալ է, համ ֆորմալ չէ։ Ֆորմալ այն առումով, որ մենք ընդհանրական ենք աղոթք բարձրացնում, բայց ոչ ֆորմալ է այն առումով, որ գրված չի կոնկրետ, օրինակի համար, այսինչ հերթականությամբ, այսինչ բառերն ես օգտագործում, նորից ազատ ես այդ շփման հետ, Տիրոջ հետ։ Բայց էլի նկատի ունենալով, որ ինչ բաների վրա պետք է որ աղոթեցվի այդ պաշտամունքի նկատմամբ, որով ինչու, ինչպես գիտես, երբեմն կարող է որ մեկու մասին պետք է աղոթեցվի։ Ինչու բնույթը հովական է տակավին։ Սա մի քիչ արդեն գալիս է մյուս աղոթքի շրջանակին, որը որ շարունակության մեջ նորից կանադառնամ, այսինքն սա սկզնականը նախնականն էր, այսպես ասած բացման աղոթքի, հայր մեր աղոթքից հետո միանգամից այդ աղոթքի մոտեցումն էր։ Այդ աղոթքից բացի ունենք նաև նյութականի համար աղոթքն է, ղեկավարների մասին աղոթքն է, ինչի որտեվ Տերն է այդ կոչն անում, որ ձեր ղեկավարների համար առաջնորդներ հիմա այս պարագայում մեր մոտ վարչապետա պետք է աղոթենք, ինչի որպեսզի Տերը կոչ արեց, որպեսզի խաղաղությամբ ապրեք, որպեսզի ապրեք այնպես, ինչպես որ Տերն է կամենում, ու այդ շրջանակում նաև որոշ առումով աղոթում են կարիքների համար էլ, այսինքն հիվանդության հետ կապված այլ խնդիրներ, այլ հարցեր, որոշ առումով գուցե նաև կօգտագործենք անվանական լինում են դեպքեր, եթե օրինակի համար մանուկ են բերում երեխա եւ խնդրում են օրհնության աղոթք, սա էլ է առանձնահատուկ աղոթք լինում, կամ եթե մի հիվանդ ունենք մեր շրջանակում եկեղեցու անդամներից հատուկ խնդրած է եւ քույրը կամ եղբայրը ներկա է, լինում են դեպքեր, որ առիթ ենք տրում, առանձին բեմ ենք հրավիրում, առանձին աղոթք ենք բարձրացնում այդ մարդկանց համար, այսինքն այս առումով մի քիչ ճկուն ենք, որ եթե տենց ինչ որ հնարավորություններ կամ առիթներ են լինում, նույնպես պաշտամունքի կիրակնօրյա ընթացքում կամ եթե նոր անդամ եկեղեցու անդամ ունենք, հա, այդ անդամների համար աղոթելու կամ հայտարարելու իրանց մասին, այսինքն սա արդեն ավելի այդ քո ասած հովական կարիքների աղոթքի մասին է գալիս, թե նյութական առումով, թե ինչ որ կարիքները, թե ղեկավարների հետ կապված, թե նաև գուցե անհատական ինչ որ հարցերի հետ կապված։ Նաև վերջին, ասենց ասած, աղոթքն ունենք քարոզից հետո, որը որ հիմնականում աղոթում է քարոզիչ եղբայրը, որը որ ուղիղ առումով կապված է լինում թե քարոզի նյութի հետ եւ նաեւ որոշակի
իր մեջ կոչնելը պարունակում են առումով, որ փոխվելու դարձի գալու, որպեսի Տերը փոփոխի այն ամենի շրջանակում, ինչի մասին որ քարոզվել է կամ լսել ենք, այսինքն Թե հավատացյալների ուղված, թե ոչ հավատացյալների համար են։ Եվ նորից աղոթք են պարտադիր էլեմենտներից մեկն է, որ պետքա ներկա լինի պաշտամունքի ընթացքում։ Այո, չես կարող պաշտամունք ունենալ, եթե աղոթ չլինի։ Եվ սա էլ ասենք, Արթուր եղբայրս, գիտեմ մի քիչ հետ կպիտի խոսես պարապանության մասին, եւ խնդրում եմ, որ սրա վրա մի քիչ ակնարկանենք, որովհետեւ սխալ հասկացողություն կա երբեմն որոշ գեցներում պաշտամունք բառը նրանք հավասարեցրած են պարապանության հետ։ Սա էլ նկատի ունենալով մի քիչ հետ որ պարապանության մասին խոսենք, սրա վրա մի քիչ անդրադառնանք։ Դրանից ասցի առաջ մենք նաև ընթերցանություն ենք ունենում, սա եւս մի լավ սովորություն է, որ որոշեցինք պահենք, ինչու, որովհետեւ նորից ամբողջ, ասենց ասած, պաշտամունքի կենտրոնում, եթե ասում ենք Տերն է, Տիրոջը աղոթքն է, նաև պետք է լինի խոսքը։ Եվ օրինակի համար ամեն Կիրակի գոնե մեկ ամբողջական գլուխ կարդում ենք հերթով էձև գնալով, եւ նույնիսկ կարծում եմ կարող է գուցե պահը գա, որ, չգիտեմ, մեկ օր լինի, ասենք Կիրակի օրերով օրինակի համար ամբողջ նոր կտակարանը միասին կարդացինք։ Սա չեմ ասում որպես փոխարինող այն մեր անձնական ընթերցանության, բայց սա նորից շեշտադրում է դնում Տիրոջ խոսքի վրա ու վստահ եմ բոլոր նրանք, ովքեր որ, չգիտեմ, Աստվածաշունչը կարդացել են, կտեսնեն, թե փոխողը Աստծո խոսքն է։ Նույնիսկ ոչ այդքան մեկնաբանությունները եւ այլն, մեկնաբանությունը նորից նպաստում է, որպեսզի մենք խոսքը հասկանանք, այսինքն նորից Աստծո խոսքն է, որ մեզ ինչ անում, փոխում է, տրանսֆորմացնում է, օգնում է, որպեսզի մենք պատրաստ լինենք Տիրոջը պաշտամունք բարձրացնելու, Տիրոջը երկրպագելու եւ դրա համար սա նույնպես որոշում կա, ասացինք, որ նաեւ կլինի ընթերցանություն առանց մեկնաբանության, ուղղակի խոսքը մի ամբողջական գլուխ միասին կարդանք, հետևենք եւ նորից թույլ տանք, որպեսզի Տերը իր խոսքը ինչ անի, խոսքով գործի մեր սրտերի հետ։ Եվ Սուրբ Գիրքի իբր հիմք մեր դերը ունենք Ղուկասի 4-ում, որինք Եսայի մարգարեությունից բացավ կարդաց Եվ Նեհեմիա 8-ում Ազո խոսքը կարդացին, հետո իհարկե թարգմանեցին, բացատրեցին։ Մեկնաբանության հարցեր, եթե կար եւ այլն, Սաղմոս 119-ը ամենամեծ Սաղմոսը, ինչքան է խոսում, որ խոսքի մասին, խոսքը ճրագ է, խոսքը ուղեցույց է, խոսքը մխիթարում է, ուղղորդում է եւ այլն եւ այլն։ Սա սովորությունը կարևոր սովորություն է։ Այսինքն մի խոսքով կարևոր պաղատրիչ է, կարանք ասել։ Միանշանակ, այսինքն ընթերցան պաշտամունքի ընթացքում սա ոնց որ փոխարենելի չէ։ Չեն կարող ասել, որ չպետք չունենք խոսքի ընթերցանությունը, քանի որ քարոզ կա։ Ու նորից չպիտի ընկնենք ծայրահեղության, ինչ եմ ասում, որովհետև կա ծայրահեղություն, որ օրինակի համար քարոզի ընթացքում պատկերացնենք քարոզն էլ 1 կամ 2 համարի վրա է հիմնված, օրինակ եմ ասում, լինում են այդպես դեպքեր, եւ մի քանի այլ համարներ ես ընթերցում, բայց մեծամասամբ այնտեղ կտեսնես ավելի մեկնաբանություն, ոչ թե ուղիղ հենց ընթերցանության խոսքը եւ ընթերցանությունը, ինչպես որ մեջ բերեցիր, թե Հիսուս Քրիստոսի կողմից, թե աշակերտների կողմից շատեր ուղիղ կերպով կարդացվում, ընթերցվում կամ նույնիսկ անգիր փոխանցվում։ Ու սա մենք տեսնում ենք ոչ միայն զուտ քարոզների շրջանակում, տեսնում ենք նույնիսկ առօրյա պատասխանների շրջանակում, երբ որ առաքյալները անգիր 5 տականից որոշ հատվածներ են մեջբերում։ Աղոթքների մեջ կտեսնենք, թե ինչպես են աղոթքների շրջանակում նորից ուղիղ մեջբերումներ անում Աստծո խոսքի շրջանակում։ Դրա համար սա նույնպես շատ կարևոր էլեմենտներից մեկն է Կիրակի օրը, երբ որ եկեղեցին միասնականը մեկտեղ է հավաքվում Տիրոջը պաշտելու, այդ ընթերցանության պահը լինի, այո։ Հիմա բայց եթե եկեղեցիներ կան, որ զորնակ սովորություն չունեն Ազո խոսքի ընթերցանությունը անելու։ Ես համաձայն եմ, հիմա չեմ ասի մեղքի մեջ են, ինչու որ ժամանակին երկար ժամանակ մենք էլ այդ սովորությունը չենք ունեցել, բայց ընթացքում տեսել ենք, որ լավ կլինի, որ նման եւս մեկ էլեմենտ մտցնենք։ Դրա համար նորից իմ քաջալերանքս կլինի, որ սա մենակ դրական կողմեր ունի, բացասական կողմ չունի։ Ինչպես ասեցիր, թե խմբային ընթերցանությունն է, միասին կարդում ենք զորնակ նոր գտագարանից, եւ թեալ Ազո խոսքի համաձայն հիմք ունի, որ այդ հանրային ընթերցանությունը լինի եկեղեցու ժողովրդի առջև եւ թեալ իհարկե դերը նրա աշակերտները հին ուխտի մարդիկը նրանք այդ սովորությունը ունեն նրանց ժողովարաններում։
Ու սա լավ սովորություն է, որ նույնիսկ ցույց տալ եկեղեցու անդամներին նույնպես, որ ընթերցանությունը կարևոր է, իրենց անհատական ընթերցանությունը, իրենց անձնական կյանքում եւ այլն, եւ գոնե Կիրակի օրը, եթե նույնիսկ կունենանք մարդիկ, ովքեր որ առաջի անգամ են եկել պաշտամունքի, գոնե ամենակիչը կիմանանք, որ Աստվածաշնչից մի գլուխ այդ օրը լսեցին կամ կարդացին, մասնակցություն ունեցան։ Այո, շատ լավ, շատ լավ։ Հիմա ուրիշ մի բան ալ ասել Արթուր եղբայրս, աղոթքի վերաբերյալ է որ խոսում էինք, այո, գարիքների համար, այսինքն գարիքավորների համար, ուրիշ խնդիրների համար, հարցերի համար, բայց ուրիշ մի բան շեշտադրեցիր մի տեղ նյութականի համար։ Ինչու համար կարևոր է նյութականի համար էլ աղոթք անելը։ Ինչու համար մենք անում ենք այդպես։ Եթե նորից օրինակը վերցնենք հայրմերի շրջանակում, մենք տեսնում ենք օրինակի համար ասում է ամեն օրվա հացը տուր մեզ այսօր, այսինքն Հիսուս Քրիստոս ինքը այդ օրինակը տվեց։ Նաև դրանից հետո տեսնում ենք նոր կտականում շատ դեպքեր են լինում, երբ որ Պողոս առաքյալն է կոչ անում նյութականով ներգրաված լինելու եւ այլն, եւ այս առումով զուտ եթե մենակ խոսենք, դեռևս առիթ կլինի ավելի նյութականի մասին խոսեմ, բայց եթե աղոթքի շրջանակում նայենք, շնորհակալություն ենք հայտնում, որպես այն ամենի համար ինչ որ Տերը մեզ տալիս է, որտեվ այն ինչ որ Իրանից ենք ստալնում, դա էլ բերում ենք Տիրոջ առաջ, եւ երկրորդը, որպեսզի Տերը իմաստություն տա ճիշտ կերպով այդ նյութականը ծախսելով, որովհետեւ նպատակը զուտ, ձև ասած ֆինանսը չէ եւ չակերտավոր ինչ որ մեկի հարստացումը չէ, այլ նպատակը Տիրոջ ծառայության շրջանակում օգտագործելն է եւ եթե բերում ենք Տիրոջ առաջ, նույնիսկ խնդրում ենք, որպեսզի Տերը իմաստություն տա նյութականը օգտագործելու այնպես, ինչպես որ Տերը ցանկանում է, որ օգտագործենք։ Դրա համար աղոթքի մեջ նույնպես սրա մասին ենք աղոթում, սրա մեջ նորից մոգական ինչ որ բան չկա, ասում ենք տասնապատիկը մեծացնես կամ շատացնես, բայց որոշ առումով նաեւ աղոթք է նրանց համար, ովքեր որ նյութականել են տվել, այսինքն որպեսզի Տերը էլ ավելիով օրհնի իրենց սիրտը, իրենց աշխատանքը եւ այլն, որ կարողանան էլ ավելի այդ ծառայության շրջանակում ավելի հառաչանալու։ Հիմա իրականում քանի խոսեցիր, եթե դեմ չես, կարող ենք կոնկրետ նյութական ծառայության մասին էլ ավելի խոսել։ Կարևոր բաղադրիչ է եղբայրս, որովհետև չեն կարող ասել, որ նյութական մասը ծառայության նկատմամբ ինչ որ հավաքվում է մի ցանկացած կիրակի օր եւ հոգեվոր կարևոր հասկացողություն կա այդ բոլոր նյութական այդ արարողության հետ, որ անում ենք, փողը հավաքվում է Տիրոջ գործի համար, նպատակը ինչ է, կարևոր հոգեվոր նպատակ կա սրա, դա միայն ոչ թե ֆիզիկական փող հավաքում ենք, որ զորնակ հոսանքի փողը վճարեցվի կամ չգիտեմ ինչ կարիքների համար վճարեցվի, այո։ Նվիրատվությունների հետ կապված, հիմա չգիտեմ ուրիշ երկրներում այդ խնդիրը եղել է թե չի եղել, բայց Հայաստանում օրինակի համար նորից ունենք ծայրահեղությունից ծայրահեղություն։ Կան եկեղեցիներ, որոնք որ նյութական թեման ընդհանրապես չեն բացում, եւ կան եկեղեցիներ, որոնց որ ամբողջ պաշտամունքը պատտվում է այդ նյութականի շուրջը։ Ու նորից ոչ պետքա գնանք որոշ այդ խարիզմատ եկեղեցիների տրամաբանությամբ, որ ամեն երկրորդ ինչ որ էլեմենտից հետո կոչ արվում, հիմա նյութական փող ենք հավաքում այս բանի համար, այն բանի համար, այն բանի համար եւ այլն տասանորդները բերեք, այսինքն այս ծայրահեղությանը չպետք է գնանք եւ ոչ էլ պետքա գնանք այն ծայրահեղությանը, որ ունեն օրինակ որոշ մկրտական եկեղեցիներ, որ վախենալով ավելնորդ խոսակցությունից ասել են նյութականի թեման ինչ ենք անում, փակում ենք, ընդհանրապես այդ թեմայով չենք խոսում, որտեվ էդի կամ մարդիկ կմտածեն բիզնեսի հարցը կամ նյութականի մասին է եւ այլն եւ սրա հետ կապված ուրիշ շատ ավելի մեծ խնդիրների առաջ են կանգնում, որոնք են այդ խնդիրները։ Առաջինը մենք գիտենք Աստծո խոսքից ուղիղ որպես պատվեր, որ եկեղեցին, այսինքն ժողովուրդը պետք է պահի առաջնորդներին, այսինքն նյութական առումով լավագույնը պետք է անեն, որպեսզի եկեղեցու առաջնորդը կարողանա կենտրոնանա միայն խոսքի վրա։ Եթե կհիշես օրինակի համար Պետրոսի ու մնացած առաքյալների օրինակն ենք տեսնում Գործք առաքելոցից, երբ որ իրանք շատ տարբեր բաներով էին զբաղված, ասին որ լավ կլինի օգնականներ ունենանք, այսպես ասած սարկավակների, որ իրանք կզբաղվեն այլ գործերով, իսկ մենք կենտրոնանանք Աստծո խոսքի ընթերցանության, այսինքն այն հիմնական ֆունկցիաներին, որ այս պայծրությամբ առաջնային են, կարևոր են։ Եվ ինչքան եկեղեցին ներգրաված լինի հովվի առօրյա հոգսերի, այսպես ասած նյութականի լրացմանը,
այդքան ավելի հովիվը ծառայողը ազատ կլինի ժամանակը տրամադրելու եկեղեցուն առաջնորդելու, հովելու եւ այլն, այսինքն շատ բաներում ավելի ժամանակ կկարողանա տալ։ Լինում է որ տարբեր իրավիճակներ են լինում, որ հովիվը կարիք ունի հավելյալ աշխատանքի, հիմա մեկը իմ պարագայում եմ ասում, այսինքն եկեղեցին լիարժեք չի ֆինանսավորում, որ ես ոչ մի բանով չզբաղվեմ, որ կարողանամ ընտանիքս ապահովեմ, բայց նույնը տեսնում ենք Պողոսի պարագայում։ Դեպքեր են լինում, որ Պողոսը լիարժեք ֆինանսավորումներ ունենում, կարողանում էր ամբողջությամբ տրվել ծառայությանը եւ շատ դեպքերում էլ ասում էր, որ ինքը վրանագործ էր, այսինքն ֆիզիկապես աշխատում էր, որպեսզի բեր չլիներ։ Կորինթոսում ենք տեսնում այդ հարցը, Թեսաղոնիկեցիս նամակի մեջ ենք տեսնում, որ ինքը դրա մասին շեշտում է։ Այսինքն մեկ տեսնում ենք, որ եկեղեցու առաջնորդի կարիքների հոգելու համար նաև զուտ նորից շենքի հարցեր են, այլ հարցեր են եւ այլն ու միշտ իմ ցանկությունն է եղել, որ մենք որպես եկեղեցի ինքնաբավ լինենք, որպեսզի մեր կախվածությունը չլինի այլ եկեղեցիներից կամ այլ մարդկանցից, այլ միսիաներից, ոչ թե որ վատ է, որ քույր եղբայր կարողանան օգնենք մեկս մյուսին, ինչի, որտեղ օրինակի համար Երուսաղեմում երբ որ խնդիրներ կային, տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը այլ եկեղեցիներից որոշակի նյութական օգնություն էր հավաքում Երուսաղեմի եկեղեցու համար, այսինքն նման դեպքեր են լինում, բայց լավ կլինի, որ եկեղեցին կարողանա այդ հասկացողությունն ունենա, որ դա մերն է, այսինքն այդ գումարը չի վերաբերվում կոնկրետ մենակ առաջնորդին կամ դա մեր ընտանիքի շրջանակն է, ինչի որտեվ եկեղեցին դա հոգևոր ընտանիք է եւ հոգևոր ընտանիքի բոլոր անդամներն էլ ներգրաված պետք է լինեն ամեն հարցերին, նյութականին նույնպես։ Բացի նրանից, որ դա կարիքների լրացումն է ցույց տալը, դա նաեւ օգնում է մեզ հոգևոր աճի համար։ Հիմա չեմ ուզում շատ անդրադառնալ այդ թեմային, բայց եթե ուսումնասիրենք Պողոս Առաքյալի խոսքը, օրինակ 2-րդ Կորինթացիս 8-րդ գլխին, մենք տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը խոսում է նյութականի մասին այն տերմինաբանությամբ, որ այն ցույց է տալիս մեր հոգևոր հասունությունը, այսինքն ինչքան շատ մենք ներգրաված ենք նյութականով նույնպես ծառայության մեջ, դա ցույց է տալիս մեր հոգևոր հասկացողությունը, հա, ազո խոսքի առումով, մեր բարդականության առումով գումարի քանակից, ինչ եմ ասում քանակից, որտեվ մեկի համար ոնց որ օրինակ այն կինը ասում է մեկ լումա գցեց, դա իր ողջ ունեցվածքն էր, եւ մեկը կարող է շատ ավելի շատ գցեց, քան այդ կինն էր, բայց դա իր համար ավելցուկն էր։ Այսինքն սա ցույց է տալի հետեւյալ մոտեցումս, արդյոք իմ հոգևոր կյանքիս մեջ ես ունեմ այդ հասունությունը տալու նյութականը Տիրոջը գործի համար։ Ось այդ հասկացողությունը ազո խոսքից պետք է բխի, այո, միանշանակ։ Պետք է հասկանա, որ սա նրա ոչ թե միայն բարդականությունը, հաբա ծառայություն, այո, պաշտամունքի էլեմենտ է դրսևորումը։ Այսինքն ես դա անում եմ in նշան ու որդում համ շնորհակալություն, համ Տիրոջը ծառայելու փափակ եւ դա ցույց է տալիս իմ հոգեվոր բանը, որտեվ միշտ էս հարցը կա, կոպիտ ասած ինչ ուզում եք ասեք կանեմ, բայց իմ գրկպանի հետ մի գործ ունեցեք։ Ինչի որտեվ մենք մեր նյութականից բաժանվելը մարդու համար շատ դժվար է լինում։ Հիշեք, օրինակ հարուստ երիտասարդը ասեց, ինչ անեմ, որ արքայությունը ժառանգեմ եւ այլն, շատ օրենքները պահում եմ, ես եմ անում, այն եմ անում։ Հիսուսն ասեց, ունեցվածքդ վաճառի ու արի իմ հետևից։ Ճիշտ է, այլի ունեցվածքի հարցը չէր, հիմա կոչ չենք անում, որ ձեր ունեցվածքը ամբողջը վաճառեք եւ այլն, բայց մենք տեսնում ենք այդ օրինակը, որ շատ դժվար է մարդու համար այդ նյութականից ազատվելը։ Հա, իր սիրտը կապված էր ուղիղ դրա հետ, այո։ Եվ ցույց տվեց, որ քո սիրտը ուղիղ չի։ Քո համար ֆինանսը ավելի թանկ է, քան Աստված։ Գործ կառաքելոցը նորից երկրորդ գլուխը տեսնում ենք, թե ինչպես են մարդիկ հավատացյալները իրենց ունեցվածքը բերում դնում աշակերտների առաջ, ինչպես են նույնիսկ իրենց տները վաճառում, ինչ որտեղ կարիքը կար, ազո ժողովրդին օգնի, նպաստի, որտեղ պատկացեք եկեղեցին միանգամից 5000 հոգով մեծացավ, եւ այդ մարդկանց որևիցե կերպով պետք էր կացարանով ապահովել, ուտելիքով, սննդով, ինչի որտեղ եկել էին պաշտամունքի, եկել էին Երուսաղեմ զատկի տոնի հետ կապված, ու Տերը ուղղակի այցելություն է անում ու տեսնում ենք 5000 հոգի է
ապաշխարում դարձի է գալի եւ այո, Տերը որոշ հավատացյալների սրտին դնում է, որ իրենց նույնիսկ ունեցվածքը լիարժեք վաճառում են, որպեսզի այդ քույրերին ու եղբայրերին կարողանային ծառայեն, օգնեն լավագույնն անեն։ 3000 հոգի, հետո 5000 հոգի, լիքը գարիկներ կար եւ առաքյալները, ինչպես ասացիր մի քիչ առաջ կորց կարակելոցից, որ նրանց համար գիտեին, որ Ազո խոսքի քարոզությունը եւ աղոթքը առաջնագարկ է, բայց չասեցին, որ մնացած բաները կարևոր չեն, գարիկավորների գարիկները կարևոր չէ։ Ազո Սուրբ Հոգով իմաստունով մարդիկ մեր միջից առանձնացրենք, այդ ծառայությունը, որ դա է կարևոր ծառայությունը եկեղեցու ոլորտում։ Եվ նորից հիմա չեմ ուզում շատ կենտրոնանանք սրա վրա, ասեմ ոնց որ թեման հիմնական է դա, բայց սա ինչի ցանկացա ավելի ժամանակ տրամադրեմ, որովհետև սա խնդիրներից մեկն է։ Ես ճանաչում եմ եկեղեցիներ, ովքեր որ տարիների պատմություն ունեն, ում որ անդամները 50-ից ավել անդամ ունեն, բայց երբ որ հարցնում ես իրենց նյութականի վիճակի մասին, հասկանում ես, որ եկեղեցին որևիցե առումով առատաձեռն չի պատկերացնում։ Հիմա գուցե խնդիրներ կային առումով, որ բաց չի եկեղեցին հաշվետվություն տալու կամ այլ հարցերի կասկածներ ունի եւ այլն, սա հարցեր են, որ պետքա ուղղվի եւ օրինակի համար մեր եկեղեցու շրջանակում ամեն 3 ամիսը մեկ մանրակրկիտ հաշվետվություն ենք ներկայացնում, թե ինչի վրա է ծախսվում, ինչ կարիքներ կա եւ այլն, որպեսզի մարդիկ հստակ հասկանան ինչի համար են տալիս, բայց սա նաև խնդիր է գուցե նրա, որ ուղղակի քարոզիչները դրա վրա չեն ուշադրություն դարձնում Սուրբ Գրքի հիման վրա քարոզելու, ոչ թե վախեցնելու, ոչ թե 10-րդ քարոզելու օրենքի շրջանակում, ոչ թե հակառակ նույնիսկ ծայրահեղությունը դուք տվեք, որպեսզի Տերը 10-նապատիկ ձեզ տա, ոնց որ բանկի տոկոսի հարց լինի եւ այլն, այսինքն ծայրահեղություններ չպետք է գնենք, բայց սա կարևոր հարց է, որին որ պետք է անդրադառնալ Կիրակի օրվա ու արդեն հավաքագրումը թե ոնց է կանում տուփնավերջում դրված թե փոխանցումով է կանում, սա մի քիչ էլի անձնական որոշում է, մենք որոշում կայացրեցինք, որ այդ հատուկ տոպրակները շրջում ենք, ինչի, որտեվ ինքս ինձ համար բռնացրեցի մի քանի անգամ պահեր, որ զբաղված լինելով խոսելով բան, տեսնում ես, որ դուս եկար պաշտամունքից եւ մոռացար, չտվեցիր, դրա համար որոշեցինք, որ լավ կլինի, որ պտտենք, որպեսզի ամեն մեկը հիշի ու նախորդ դրա մասին պատրաստված լինի։ Եվ լավ է, որ այդպես ասենք դուփը կամ բարգը, որ դարձնում ենք, որբեսի մարդիկ ոչ թե ստիպված, բարդարված լինեն օրինաբաց ցևով տալու, հապա որ մարդիկ տեսնեն, որ նույնիսկ հովիվնալ, մյուս առաջնորդներն էլ ժողովուրդը նրանք տալիս են։ Ինչու որովհետև կան եկեղեցիներ, որ ես անձնապես իհարկե բամը ասելիք չունեմ, որովհետև բայց նախընտրությունս դա չէ եւ հետեւյալն է, զորօրինակ, կարող է որ նրանք չհավաքեն ժողովի ընթացքում պաշտամունքի ժամը, հապա եկեղեցու յետևը կամ եկեղեցու առաջ մի վայր մտրված է, որ ազո ժողովուրդը մոդի գանասր դաշարդն է, խնդիր չկա սրա մեջ, բայց լավ է, որ ժողովուրդը տեսնե, որ հովիվ եղբայրներն նրանք դնում են, բոլոր ժողովուրդը դնում է, ոչ թե որ խայդարակ լինին նրանք, որ չկարողացան դնել, չէ, մեր բանը դա չէ, օրինակ լինելու, ծառայելու, մեր երեխաների համար, մեր երեխաների համար էլ էլի մի փոքր կոպեկ է տալի, մի փոքր որ իրանք էլ սովորեն, որ սա մասն է մեր պաշտամունքի, մեր ծառայության եւ սովորական մի բան չէ, ոնց որ Պողոս Արաքյանն է ասում, պատրաստված պետք է լինենք, այսինքն այնպես չի որ եկա պաշտամունքի օրինակի համար պատրաստ պետք է կանք, որ չգիտեմ, մոտս մանր չկա կամ հիմա մեր դարում ավելի սաղ, ասենց ասած, քեշ գումար չեն ունենում փոխանցումով եւ այլն այս կոմենկոմ, բայց պետքա պատրաստված լինես։ Ինչի սրա մասին պետքա մտածես, որտեվ սա քո վրա ստանձնած թե պարտականության, ասեմ, ուղիղ եկեղեցու առումով էլ, թե նաև Տիրոջ առաջ էլ, որ մի մասն է, այո, մի մաս է, որը որ մենք պարտավոր ենք անելու։ Այո, շատ լավ է, բայց ուրեմն մինչև հիմա զրուցեցինք աղոթքի մասին, տարբեր աղոթքի մոդեցումները պաշտամունքի դրվածքով, խոսեցանք Ազո խոսքի ինտերեսանության մասին, այդ դառնալ կարևոր դար է Ազո պաշտամունքի առնչությամբ։ Հիմա մի քիչ խոսենք պարապանության մասին։ Պարապանությունը ներառյալ առաջնորդ եղբայրը կամ եղբայրները, երգերը, դրա մասին մի քիչ խոսենք։ Պարապանության հետ կապված նորից Հայաստանում եմ տեսնում, որ շատ դեպքերում լուրջ չի վերաբերվում այդ ամեն ինչին եւ գալիս է որոշ առումով ծառայության
մոտեցման կամ փիլիսոփայության հետ կապված։ Մենք պետք է հասկանանք, որ փառաբանությունը նորից Սուրբ գրքից ենք վերցնում, որ ասում է Տիրոջը պաշտենք տարբեր գործիքներով եւ այլն եւ այլն։ Ուրեմն գործիքները կարևոր մաս ունեն։ Այո, սենց ասեմ, պարտադիր չեն, բայց մենք տեսնում ենք այդ օրինակները, սկսած 5 կտակարանից, թե նոր կտակարանի շրջանակում, Պողոս Արաքյանն էլ դրա մասին շատ հստակ խոսում, սաղմոսներով, գործիքներով եւ այլն եւ այլն։ Միշտ կա այս հասկացողությունը ու տարբեր դարերի շրջանակում, որ կան հատուկ սուրբ գործիքներ եւ կան ոչ սուրբ գործիքներ։ Հիմա եթե օրինակի համար դաշնամուրն ենք վերցնում, մեր համար ավելի պահպանողական կողմին դաշնամուրը դա սուրբ գործիքն է, եւ ոչ թմբուկը, բայց եթե մի փոքր ավելի հին ժամանակներ գնանք, կտեսնենք, որ դաշնամուրը օրինակի համար օգտագործվում էր այն ժամանակ բարերում եւ ասում են ոնց, հիմա այս դաշնամուրը բերենք մտցնենք եկեղեցի եւ պետքա երկեհոնը մենակ լինի, բայց երկեհոնն էլ գիտեք, այսինքն ինքը փոքր գործիք չի, որ կարողանաս բերես եւ ժամանակի ընթացքում տեսան որ չէ դաշնամուրը կարող օգտագործենք եկեղեցու շրջանակում բայց հիմա օրինակի համար չգիտեմ սինթեզատոր լինի կամ թմբուկները լինի սա արդեն հոգեվորը չի եւ այլն մենք տեսնում ենք որ ժամանակի ընթացքում գործիքները փոխվում են եւ երաժշտության որոշակի ոճն է փոխվում եւ մենք պետքա լինենք այնքանով ազատ երաժշտական գործիքներն օգտագործելու քանի դեռ կոնկրետ երաժշտական գործիքները կամ կոնկրետ երաժշտության ոճը մարդկանց չի հիշեցնում որոշակի երաժշտական էլեմենտներ, որոնք որ իր մեջ պարունակում են մեղք, ուղիղ ասեմ։ Օրինակի համար, եթե մենք օգտագործում ենք որոշակի այնպիսի երաժշտության ոճ, որը որ օրինակ մարդկանց հիշեցնում է ռեփը, ու գիտենք որ ռեփի մեջ շատ ուղիղ կերպով հայհոյանքներ են օգտագործվում եւ ոչ ճիշտ խոսակցությունը եւ այլն, բնական է, որ եկեղեցում չենք ցանկանա, որ որովհետեւ փառաբանության ինչ որ մի էլեմենտ խնդիր առաջացնի կամ հարցեր առաջացնի փառաբանության կոնկրետ այդ երգի հետ կապված։ Կամ օրինակի համար երաժշտությունը վերցնենք մի աշխարհիկ երգից, որը որ փոխել ենք, հոգևոր բառեր ենք դրել, բայց երաժշտությունը մնացել է նույնը եւ մարդկանց մտքի մեջ գալիս է, օքեյ, այս ֆիլմը կամ այս մուլտֆիլմը, որտեղ որ օգտագործվում է տվյալ երաժշտությունը կամ տվյալ երգը եւ այլն, այսինքն եթե խոսեմ երաժշտության հետ կապված։ Բարերի հետ կապված, դա էլ խոսեմ։ Ինչու որ երգեր կան այսօր մեր ավետարանական եկեղեցիներում, որ բարերը սուրբ գրքի համաձայն չեն, վարդապետականորեն առողջ չեն, մի քիչ սրա մասին խոսա։ Ուղղակի մի փոքր նաեւ ամփոփեմ, որ փառաբանության կենտրոնը գործիքները չպետք է լինեն։ Ինչու որտեվ նաեւ տեսել եմ մի ուրիշ ծայրահեղություն, որ կան պրոֆեսիոնալ երգիչներ, երաժիշտներ եկեղեցում, որոնք որ գուցե այդքան հոգևոր հասունություն չունեն ու փորձում են երաժշտությունը վեր բարձրացնել խոսքերից, ու հեսա որ խոսքերից կխոսենք, բառերից, կտեսնենք, որ փառաբանության մեջ ամենակարևորը դա խոսքերն են, այլ ոչ թե այդքան երաժշտությունը։ Երաժշտությունը պետքա նորից պատրաստի մեզ որոշ առումով նպաստավոր հոգևոր այտենց մի վիճակ ստեղծի, որ բառերը մեզ համար ավելի ընկալելի լինեն եւ հեշտ լինեն հիշելու։ Այսինքն նորից այդ ամեն ինչի կենտրոնն ու նպատակը բառերն են։ Հիմա անդրադառնանք բառերին եւ միանշանակ հետդ համաձայն եմ, որ այսօր շատ ավելի տենդենց կա կամ մոտեցում կա շատ պարզունակ բառերի, եթե նույնիսկ չխոսեն, որ կան որոշակի երգեր, որոնք որ լուրջ վարդապետական իրենց մեջ խնդիր են ունենում եւ կզարմանաք, բայց այո, մինչեւ որևիցե երգեր ընտրելը կիրակերովա պաշտամունքի մի հատ պետք է նայենք երգի տվյալ բառերը համապատասխանում են մեր վարդապետությանը, մեր հասկացողությանը, թե ոչ, որովհետև կարան դեպքեր լինեն, որ օրինակի համար հստակ, նույնիսկ գիտեմ էլ որոշակի երգեր, որոնք որ վարդապետական տեսանկյունից ուղիղ չեն, ճիշտ չեն, Սուրբ գրքի հետ կապված խնդիր են առաջանում եւ միանշանակ այս երգերը չեմ ցանկանա որևիցե կերպով, որ երգացվի, որովհետև նորից սա աղոթքի նման մի բան է, որ մենք միասնական Տիրոջն ենք բարձրացնում։ Բացի նրանից, որ լավ, եթե ասենք վարդապետական լուրջ խնդիր չունեն, բայց օրինակի համար շատ թեթև բառեր են։
մի բառը 10 անգամ կրկնում ենք Հիսուս, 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 Փարքես, Փարքես, Փարքես ու 8 անգամ նույն բանը կրկնեցինք։ Ու արդյունքում ինչ է ստացվում։ Հիմա կարող ենք ասենք ոնց Հիսուսը ամենաթանկ անունն է, այո եւ ամեն։ Փարքն էլ ոչ փարքը իրեն համաձայն եմ դրա հետ կապված։ Բայց ուշադրություն դարձեք, երբ որ մենք անընդհատ նույն բանը կրկնում ենք, դառնում է մեր ուղեղում ավտոմատ ինչ որ մի բան, ու մենք ստացվում է ինչ, կրկնում ենք Հիսուս բառը, բայց արդեն դրա մասին չենք էլ մտածում։ Ինչի՞ որտեղ ավտոմատ, հա, 8-րդ անգամ կրկնում եմ, 9-ն էլ կկրկնեմ, մեկ այդքան տարբերություն չկա կամ Փարքես Տեր Աստվածը, հա, մեկ անգամ կարող է դրա մասին մտածում եմ եւ այլն, մնացածը դառնում է ավտոմատ ինչ որ կրկնելու մի բան, որը որ նորից շինող չի ոչ ինձ համար, ոչ էլ ընդունելի է Տիրոջ համար, որովհետեւ դրա մեջ միտքս ուղղակի արդեն անջատվել է եւ կրկնում եմ ավտոմատ ինչ որ արտահայտություններ, բառեր, ինչքան էլ որ դա հոգեվոր հնչեն։ Եվ նորից փառաբանության առաջնորդը, այնով որ այդ երգերն է ընտրում, ուղղորդում է, հոգևոր հասուն մեկը պետք է լինի, պետք է վարդապետությանը տիրապետի եկեղեցու, որպեսզի կարողանա այս զանազանությունը դնի եւ եկեղեցուն օգնի, որպեսզի եկեղեցին այդ երաժշտության, երգի, այսպես ասած սաղմոսերգությունների միջոցով եւս Աստծուն ճանաչի, Աստծուն փառավորի, նոր ճշմարտություններ վերցնի, այսինքն դա զուտ ժամանակի բան չի, ինչի որովհետեւ մարդիկ կան մտածում են դե երգի նպատակը ո՞րն է, որ օրինակի համար մի գործողությունից մյուս գործողության տրամպլինի նման ինչ-որ մի բան լինի, բայց այս ձեր չպետք է նայենք իրակնորյա պաշտամունքի որևիցե դետալ տրամպլին չեն։ Հիմա աղոթքից մի բան ընդամենը ասեմ, օրինակի համար աղոթքից մարդիկ եմ ճանաչում, ովքեր որ գալիս են աղոթքի վերջում ու վերջում ավելացնում են, օրինակ Հիսուս Քրիստոսի անունով ամեն կամ հանուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Ու ինչ է ստացվում։ Մենք աղոթքը բրծել ենք, այնտեղ վերջը պրոստը սովորել ենք, որ ինչ-որ մի բան պետք է ավելացնենք, տրամպլինի նման։ Արագ մի բան ասած գրը անցնում ենք, գնում ենք։ Բայց չենք հասկանում, որ դա աղոթքի մի մաս է։ Նույնպես եւ փառաբանությունը, դա ինչ-որ մի տրամպլին չի, ինչ-որ մի բան չի, որ զուտ sense անցար ու անցավ գնաց։ Սա խորը ազդեցություն է թողնում, ինչի որտեվ երաժշտությունը խորը ազդեցություն է թողնում մարդու վրա, հեշտ է հիշվում, այն ինչ որ մենք հեշտ հիշում ենք, սկսում ենք այդձևել ազդել, այդձևել առաջնորդվել։ Դրա համար երգերը շատ կարևոր տեղ ունեն, թե 5 կտականում եք տեսնում, թե նոր կտականում եք տեսնում եւ առավել եկեղեցում պետքա տեսնենք ինչ ենք երգում, բառերը, բովանդակությունը, ինչ ոճով ենք երգում եւ այդ ամեն ինչի կենտրոնում ինչն է, ով է փառավորվում, ինչն է փառավորվում եւ այլն եւ այլն։ Եվ սա էլ ասելով Արթուր եղբայրս, որ հիմա Հայաստանում կարող է անգամ չլինի, բայց Հյուսիսային Ամերիկայում շատ մի եկեղեցիներում այն սխալ հասկացողությունը կա, որ պարապանությունը հավասար է պաշտամունքի։ Եվ նրանք եւ որ ասում են պաշտամունքը նրանց հասկացողության մեջ կոնկրետորեն պաշտամունք բառը պարապանություն է։ Չէ, բայց պարապանությունը պաշտամունք չէ, պաշտամունքի մի մաս է։ Ոչ թե զուտ Պաշտամունք է, ոչ, մենք իրենք, որ այս բոլոր տարերը, որ նրանց մասին խոսում ենք, աղոթքը, ընթերցանությունը, նվիրատվությունը, պարապանությունը եւ այլն, սրանք բոլորը պաղատրիչներ են, գլխավոր պաղատրիչներ են սովորական կիրակի օրվա պաշտամունքի նկատմամբ։ Եվ պարապանությունն էլ կարևոր դեղ ունի, որով մեր սրտերը պատրաստում են ազո խոսքի համար, երբ ազո խոսքը հետո պիտի լսենք, դրա համար սովորաբար քանի մի երկ երգում ենք, առաջ որ ազոխոսքը մատակարարվի։ Իհարկե, եկեղեցիներ կա, որ մի երգով ալ ամբողջացնում են հետո, կամ եկեղեցիներ կա, որ աղոթքով քարոզից հետ կա ամբողջացնում են եւ այդպիսով։ Բայց նախ եւ առաջ քարոզելը աղոթքի բաժինը, նվիրատվության բաժինը, ազոխոսքի ընթերցման, իհարկե պարապանության բաժինը, նրանք բոլորը մեր անշուշտ ազոխոսքի լույսի ներքո մեր ցանկությունն է, որ ազո խոսքի վրա հիմնված, որ այդ բոլորը անենք, որ մեր սրտերը ավելի հագամետ լինեն, հանգիստ նստելու, մտորելու ազո խոսքի վրա եւ ընդունակ սրտով ոգով, որովհետեւ ոնց որ մեր սրտերում առնենք այդ բոլորը, որովհետեւ կարողանանք ազո հաջո, աստվածահաճո կյանք ապրել, որովհետեւ չէ թե ոչ պարզապես մի խոսքով ժամաբաժարություն է կիրակի առավոտ եկեղեցի կալը եւ եկանք եկեղեցի եւ վերջ եւ վերջացավ։ Ինչ որ ասում ես, հենց ավելի նման է սրան, նորից գալիս է փիլիսոփայությանը ծառայության։ Եթե իմ նպատակն է կամ մեր հասկացողության մեջ
մենք ուզում ենք մարդկանց կապենք, այսև ասած շոուներով եւ անունը դնում ենք, որ սա պաշտամունքի ձևն է եւ այլն, օգտագործում ենք հատուկ լուսային էֆեկտներ, մթնոլորտ ենք ստեղծում, լույս ենք խամրեցնում, որ մարդկանց, հա, այդ բաներն ենք անում, չգիտեմ, նույնիսկ վարձում ենք աշխարհիկ երաժիշտների, որ գան մաքսիմում լավը իրանց ցույց տան եւ այլն, չնայած սրան միանշանակ ես դեմ եմ, ինչու որտեվ աշխարհիկ երաժիշտը երկելով իր парքի համար, իր անձի համար եւ դա տիրոջը որևիցե կերպով չի փառավորվում, այսինքն սրա մասին խոսելն էլ բան չէ, բայց նույնիսկ գալիս է փիլիսոփայությունից, եթե մենք կարծում ենք, որ շոու անենք, որպես այդ շոուի շրջանակում մարդկանց ասեն, «Վաու, այս ինչ ուժեղ փառաբանության խումբ ունենք», այսինքն դա համերգ չէ։ Այո, դա երկրպագություն ու պաշտամունքի կարևոր մի մաս է, բայց նորից այդ ամեն ինչը պետքա պտտվի խոսքի շուրջը, խոսքի կենտրոնում։ Եթե կենտրոնը երաժշտությունն է, կենտրոնը այն երաժիշտներն են, որոնք որ աշխարհահռչակ են, հատուկ գործիքներն են, լույսային էֆեկտներն են, բան, մենք դա նշանակում է, որ մենք ընդհանրապես չենք հասկանում փառաբանության նպատակը որն է։ Նորից ամեն ինչը պաշտամունքի կենտրոնում պետք է բարձրացնի Տիրոջ խոսքը, որտեվ ինչքան որ Տիրոջ խոսքի մեջ աճենք, այդքան Տիրոջն ենք ավելի ճանաչելու, Տիրոջն ենք ծառայելու։ Ամեն։ Հաջորդ բաժինը Արթուր եղբայրս, հիմա հագիրճ կերպով, եթե կարելի է վկայության բաժինը մի քիչ զրուցե սրա վրայով եւ նրանից հետ կանցիր քարոզի բաժնին։ Վկայությունների հետ կապված կասեմ հետեւյալը, որ ոչ ամեն կիրակ ենք ունենում վկայությունների առիթ, չնայած որ քաջալերվում է, որպեսզի ժողովուրդը գան։ Եվ միշտ ասում ես, որ եթե վկայություններ կան, եւ դա կարող լինի տարբեր, օրինակի համար շաբաթվա կտրվածքով գուցե ավետարանություն են արել որոշակի պատմություններ քաջալերելու, որպեսզի եկեղեցին ներգրաված լինի ավետարանության մեջ։ Եվ ըստեղ մեր ժողովրդից կան, բայց շատ անգամ այդ կաչալերությունը չունեն, ամաչում են։ Կարա լինի տարբեր բաներ։ Կամ օրինակի համար որոցի աղոթքի խնդրանք կար, որ աղոթում ենք Տերը պատասխանել է եւ այլն, որ քաջալերական լինի։ Առօրյա շրջանակում կամ նույնիսկ ասել են, որ կարան դեպքեր լինի, որ ինչ որ Աստվածաշնչի հատված է կարդացել, որը որ Տերը յուրօրինակ կերպով այդ ժամանակահատվածում խոսել է սրտի հետ, ուղղորդել է եւ այլն, ես այս փոքրիկ վկայություններ, որ երևա թե Աստված ինչպես է ներկայում գործում հավատացյալների կյանքում, բայց այստեղ մի նրբություն կա, որ միշտ պետք է ուշադրություն դարձնենք։ Եթե օրինակի համար Կիրակի օրը որևիցե մեկը բեմից կանգնի, ասի ես մի վկայություն ունեմ անելու, բնական է, որ մենք այդ մարդուն միանգամից այդ հնարավորությունը չենք տալու։ Առավել եւս, եթե այդ մարդը հյուրաբար է մեր մեջ կամ դեռևս այդքան ճանաչողություն կամ չենք ճանաչում այդ մարդուն։ Նման դեպքեր եղել են, որ մարդիկ ասել են պաշտամունքի ընթացքում, որ կուզենանք մեր վկայությունը տանք։ Սրա մեջ վտանգ կային առումով, որ մեկ չես ճանաչում, չգիտես երկրորդը ինչ է ասելու եւ մենք որոշակի պատասխանատվություն ենք կրում, թե բեմից ինչ է քարոզվում կամ նույնիսկ ինչ է վկայվում։ Դրա համար այդ վկայությունները նախորոք են արվում մինչև Կիրակի օրվա պաշտամունքի գալը, ծրագրվում են, հասկացվում է բովանդակությունը, խոսում ենք թե ինչքան ժամանակ են տրամադրում դրան եւ այլն, որպեսզի ամեն ինչը կանոնակարգված լինի, որովհետեւ Տեր Աստված հստակ կանոնի կանոնակարգման Աստված է եւ ուզում է, որ ամեն բան ճիշտ լինի եւ ճիշտ շրջանակներում լինի եւ մենք որպես առաջնորդներ առաջնային պատասխանատվություն ենք կրում։ Չենք կարող ասենք դե հիմա այս քույրը սենց ասեց կամ այս եղբայրը այսպես ասեց, ոչ, մենք պատասխանատվություն ենք կրում, մենք պետքա տեսնենք ինչ վկայություն ունի, արդյոք այդ վկայությունը համապատասխանում է մեր Աստված ճանաչողությանը թե ոչ, եւ այլն, նոր դրանից հետո այո, պատասխանատվությունը մերն է, չէ՞ թե ոչ մենք Տիրոջ առջև բարդավոր կլինենք պատասխան տալու, որ ինչու զորնակ թույլատրեցիր սրա կամ նրա, որբեսի որ հետո դրանից հետո կարիքը չլինի մենք հեռնենք ու սկսենք ուղղելու, դե գիտեք քույրը ձև էր ասում եւ այլն, այս միտքն ուներ, հա, որտեվ եղել է դեպքեր, որ այլ եկեղեցիներում լսել եմ օրինակի համար մարդիկ դուրս են եկել վկայություն են տվել, ասել են դե փոքրուց հավատացյալ ենք, դե ինչի, որտեվ եկեղեցում են մեծացել եւ այլն, բայց հասկանում ենք, որ փոքրուց հավատացյալ չես կարա լինես։ Պահ է գալի, որ Տերը վերստին ծնունդ է տալի, որևիցե մեկը հավատացյալ չի ծնվում ոնց որ հայ ես ծնվել, ուրեմն քրիստոնյա ես կամ հավատացյալ ես։ Չէ, այդ բանը չի աշխատում։ Դրա համար եմ ասում, միշտ պետքա զգույշ լինենք, ում ենք բեմ տրամադրում եւ ինչ վկայությունը նույնիսկ այդ մարդը փոխանցելու կամ ասելու։ Քարոզների վերաբերյալ։ Տեսեք, ինչու կարևոր է քարոզի բաժինը պաշտամունքի ընթացքում։ Շատ ենք խոսել սրա մասին, որ
որ քարոզը կենտրոնական մասն է պաշտամունքի, Եւ որովհետեւ քարոզիչը Արթուր եղբայրս կներես, քարոզիչը ինք պաշտամունքի առաջնորդն է։ Ինչու ասում եմ սա։ Որովհետեւ այդ հասկացողությունը էլի կա, որ պաշտամունքի առաջնորդը երկեցողությունը առաջնորդն է։ Երկեցողությունը առաջնորդողն է։ Չէ, պաշտամունքի առաջնորդը, ինչպես Ջան Մկարթեր եղբայրը ինքը սովորացրած է մեզ եւ շիտակ է, համաձայն եմ նրա հետ, որ հովիվ եղբայրն է, քարոզիչ եղբայրն է, ինչու որովհետեւ գետրոնական բաժինը պաշտամունքին ազոխոսքի միջոցով մեզ մատակարարվում է։ Միանշանակ այդ ամեն ինչը առաջնորդվում է առաջնորդի կողմից, այսինքն փառաբանության պատասխանատուն որոշակի տեխնիկական դետալներ, բաներ, այդ ամեն ինչը քննարկելով, խոսելով հովի հետ, որտեղ օրինակի համար դեպքեր են եղել, որ մեր փառաբանության առաջնորդին ասել եմ, այս ինչ թեմայի շրջանակում եմ կցանկանամ, որ օրինակի համար այս փառաբանության երգը երգեցվի, ինչի, որտեղ օրինակի համար դրա հետ կապված մի փոքրիկ վկայություն կա, որ քարոզից մեջ եմ օգտագործելու, կամ դա այն թեմայի վերաբերյալ է, որը որ վերաբերվում է կոնկրետ պաշտամունքին, կամ ուզում եմ որոշակի այս դետալները ավելացնեմ կամ պակասացնեմ կախված կարիքից եւ այլն եւ այլն, այսինքն միանշանակ եկեղեցու առաջնորդը քարոզիչը պատասխանատվություն է կրում ամբողջ ծառայության շրջանակին, սա միանշանակ հետը համաձայն է։ Եվ եթե նույնիսկ ժամանակին նայենք նորից հետաքրքրական է, երբ որ նայում ես եկեղեցիների քարոզներին, տեսնում ես թե քարոզին ինչքան են ժամանակ տրամադրում, որոշ առումով կարաս գնահատական տաս տվյալ եկեղեցին կամ տվյալ հարանվանությունը ինչքան է գնահատում խոսքը։ Ինչու որտեվ շատ եկեղեցիներ կան նորից, եթե իրենց տրամաբանության մեջ ֆանն է, այսինքն շոու ցույց տալն է, այդ շոուի մեջ իրենց տրամաբանության մեջ երկար եթե շատ քարոզեցին, խնդիր է առաջանալու։ Մարդիկ ձանձրանալու են, ասելու են, հա պաշտամունքի ամենաձանձրալի պահն է եկել, հիմա պետքա նստենք, դիմանանք, մինչև որ մեր լավագույն երաժիշտները կկանգնեն ու մեզ նորից կարտնացնեն, մենք կթրվռանք եւ այլն եւ այլն, բայց պաշտամունքի կենտրոնական մասը քարոզն է միշտ եղել։ Աստծո խոսքի մեկնությունը, ընթերցանությունը եւ փոխանցումը։ Տեսնում ենք Պողոս Առաքյալներ քարոզում նույնիսկ դեպքեր են եղել, հիմա հիշում եմ, որ մի երիտասարդ, որ ասում է, մի քիչ Պողոսը երկարացրեց քարոզը, մի երիտասարդ քնեց, ընկավ պատուհանից եւ այլն եւ այլն։ Հիմա չեմ ասում այդ աստիճանի հասցնենք, որ մարդիկ քնեն, բայց ոչ էլ այնպես լինի, որ մարդկանց համար դա լինի ոչ սենց ասած կարևոր մի հատված։ Դե լավ 10 րոպե հերիք հատ, լավ 20 րոպե ճառի նման մի քանի հատ էլ մեջը կատակ մցրա, մի հատ Աստվածաշունչը բացի հատված կարդա եւ վերջ։ Չէ, դա պետքա կենտրոնական մաս լինի, ինչպես որ անցած անգամ խոսում էինք քարոզը ըստիս պետքա լինի բացատրական ոճի քարոզ, երբ որ հատվածներ են վերցվում, մանրակրկիտ բացատրվում է, թե տվյալ հատվածում ոչ թե դու ինչ ես կարծում, այլ Աստված ինչ էր ցանկանում փոխանցել ժողովրդին, որպեսզի ժողովուրդը սնունդ ստանա, որովհետև եթե խոսքը չի կենտրոնում, ապա ի՞նչն է։ Ուրիշ ի՞նչն է, որ ձևափոխելու է մարդկանց Քրիստոսի նման լինելու։ Քրիստոս երբեք շոուներ չարեց։ Պողոս Առաքյալը երբեք խաղեր չխաղացրեց, երբեք հրավառություն չարեց, որպեսզի մնան։ Այսինքն ես ուղղակի ուղղակի մեջ չեմ էլ կարողանում պատկերացնել, թե ոնց կարող այդ ամեն ինչը լիներ։ Ու խնդիրը գիտեք ինչումն է, որ մենք շատ դեպքերում ասում ենք, դե գուցե Աստվածաշունչը հնացել է, գուցե էլ այն ձևի ազդեցիկ չի, ոնց որ առաջ էր։ Հիմա նոր բաներ է պետք անել, մարդիկ արդեն սովոր չեն այդքան նստեն, սովոր են, հա, ասում են այդ ձև, բայց չեն հասկանում մի բան, որ պաշտամունքի կենտրոնական մասը խոսքն է, որը որ ուղղված է հավատացյալներին։ Սրա մեջ էլ կա։ Ինչի՞, որտեվ մարդիկ կան, ովքեր որ կարծում են Կիրակնորիա պաշտամունքի կենտրոնական մասը անհավատներն են, որ գալիս են, պետք է իրանք ապաշխարեն, դրա համար իրանց եմ կենտրոնացնում, բայց ոչ պաշտամունքի Կիրակնորիա ունկնդիրները կամ ուղղվածությունը մարդիկ են, հավատացյալներն են, որպեսզի նրանց ներգրավենք Տիրոջը պաշտելու մեջ։ Քրիստոսի մարմնին, մարմնի մասին է խոսքը գնում, մարմնին հոգևոր սնունդ տալու, ուղղորդելու, շտկելու, հանդիմանելու, ճիշտ ճանապարհով ուղղելու վրա է։ Եվ երբ որ այս տրամաբանությամբ ես մոտենում, շատ բան են գնում է տեղը, որտեղ ոչ երաժշտությունը, ոչ շոուները, ոչ կատակները, ոչ չգիտեմ, ձայնի տոնայնությունը եւ այլն մարդուն չեն կարող փոխել։ Աստծո խոսքը Աստծո խոսքն է, որ Սուրբ Հոգու միջոցով
փոխում է հավատացյալին նմանեցնելով Տեր Հիսուս Քրիստոսի կերպարանքին։ Ամեն։ Եվ երբ որ այս հասկացողությունն ունես, բնական է որ արդեն քարոզին շատ լուրջ ու կարևոր կետ ես դնելու։ Ու նորից քարոզ ոչ թե փիլիսոփայություն, ոչ թե այն ինչ որ մենք ենք կարծում, այլ քարոզ հիմնված Աստծո խոսքի վրա։ Ամեն։ Ամեն։ Հետևյալ հաջորդ բաժինը Արթուր եղբայրս, եթե մի քիչ խոսես մանկական ծառայության մասնակցության նկատմամբ կամ պատանյաց երիտասարդաց, այո, ամեն կիրակի կարող է չլինի, բայց երբ լինի, նրա կարևորությունը եւ ինչու անում ենք, ինչ որ անում ենք։ Որոշակի օրինակի համար օրեր ենք ունենում կամ միջոցառումներ ենք ունենում, որտեղ որ փորձում ենք նրա ներգրավել մանուկներին, պատանիներին, ովքեր որ օրինակի համար հարության տոնը վկայում են Քրիստոսի հարության մասին, մասնակցություն են ունենում։ Պատճառներից մեկը, որ ցանկություն ունենք, սա է, որպեսզի մանուկները որոշ առումով եկեղեցում մեծանան, այն առումով, որ հասկանան, որ իրենք էլ կարիք ունեն մասն լինելու ընդհանուր պաշտամունքի։ Ինչի որտեղ խնդիրներ եմ տեսել, որ պատանյաց մանկական ծառայությունը Եզև ասած միշտ խաղերով է անցկացվում եւ այլն, եւ երբ որ երեխան մեծանում ավելի պատանյաց կամ երիտասարդաց տարիքի, կիրակնորը պաշտամունքը դառնում է իր համար ձանձրալի։ Ինչի որտեվ այնտեղ լավ էր, այնտեղ ինձ քաղցրավենիք էին տալիս, խաղում էինք եւ այլն, եւ դա հասկանում եմ, երեխայի համար նորմալ է, բայց մենք նույնիսկ փոքրուց պետք է սովորեցնենք երեխաներին կիրակնորը պաշտամունքին նստելու եւ չպետք է ասենք, որ ձանձրալի կլինի իրենց համար։ Ես միշտ այս օրինակն եմ բերում։ Երեխաները դպրոցում 45 րոպե նստում են դասին եւ լսում են։ Չեն վազվզում, չեն թռվռում, այլ դասատուն 45 րոպե դաս տալիս է եւ եթե իրանք կարող են լսեն այնտեղ, դա կնշանակում է իրենք կարող են նաև լսել եկեղեցու ներսում։ Դրա համար մենք ունենք սովորություն օրինակի համար մանուկներին, եթե առաջի 4 կիրակի օրերն են, ապա երեխաները մինչև հիմնական քարոզը մնում են, մենք ունենք կարճ քարոզ էլ 15 րոպե անոց եւ ունենք ավելի երկար քարոզ, այսինքն երեխաները այդ ողջ ընթացքին մասնակցում են, նոր ամենավերջին քարոզին, որը որ տևում է 45-50 րոպե, նոր գնում են մանկական ծառայությանը եւ մանկական ծառայությանը մասնակից են լինում։ Ինչի որպեսզի ներկա լինեն պաշտամունքի գոնը սկզբնական հատվածին։ Իսկ օրինակի համար հաղորդության կիրակիները, երբ որ հաղորդություն են ունենում, երեխաները մնում են սկզբից մինչև վերջ։ Ծնողներն էլ դրա մասին գիտեն, ինչի որ փոքրուց սովորեն պաշտամունքին մասնակցել եւ դա իրանց համար խորտ բան չլինի։ Փոքրուց սովորեն, հասկանում են, որ երեխաների համար դժվար է եւ ծնողները պատրաստում են որոշ բաներով, որ գրի առնեն կամ ներկեն, բան անեն, բայց թող երեխաները այնտեղ լինեն, որ նույնիսկ հաղորդության այդ հացը կամ գինին բաժանելուց տեսնեն, որ ինչ են անում այս մեծերը, հարցեր տան, ինչի համար է, որն է նպատակ, որպեսզի մենք նորից ավետարանենք մեր երեխաներին, ինչպես որ ասացի, երեխաները հոգևոր չեն ծնվում եւ կարիք ունեն ապաշխարելու, կարիք ունեն դարձի գալու եւ երբ որ Տերը կտա այդ հասկացողությունը կբացի սիրտը, իրանք արդեն ունեն նյութը, այսպես ասած, տեսնելու ավետարանը իրանց աչքի առաջ երևացել է, տեսել է։ Դրա համար նորից թե մանկական ծառայությունը կլինի, թե պատանյաց ծառայությունը, ամեն ինչ որ անում ենք, պետք է իմաստ ունենա։ Եթե իմաստ չունի, զուտ ինքնանպատակ, այդ դեպքում ես խորհուրդ կտամ, որ ընդհանրապես չանա։ Հա, այո։ Հիմա մանկականի մասին մի քիչ խոսեցանք, իհարկե, ինչ որ քիչ առաջ ասեցի, որ եթե հնարավոր է մի քիչ զրուցե Տիրոջ ընթրիքի մասին եւ նրա հետ կապ ունեցող մկրտության եւ նույնիսկ ինչու մենք իբր մկրտական եկեղեցի մանուկների նվիրատություն անում ենք։ Այս հետագայում Տիրոջ ընթրիքից սկսեմ։ Տիրոջ ընթրիքի հետ կապված, երբ որ ասում ենք Տիրոջ ընթրիքը, հիմա հաղորդություն բառն է, որ շատ ավելի հասկանալի է կամ տարածված է։ Ես հաղորդություն բառը այդքան էլ չեմ սիրում օգտագործել, ինչի որտեվ հաղորդություն բառը շատ ավելի օգտագործվում է օրթոդոքս եկեղեցիներում, չեմ ասի զուտ բառը, ինչի որտեվ Տիրոջ ընթրիքի մեջ հաղորդությունը մի մասն է կազմում, այսինքն հաղորդակցվելը Քրիստոսի եւ Քրիստոսի ժողովրդի հետ, սա մենակ մի մասն է, բայց Տիրոջ ընթրիքը շատ ավելին է, քան զուն միայն հաղորդակցություն, սա խորհել է, հիշել է Տիրոջը կատարած գործը խաչի վրա եւ այլն եւ այլն։ Հիմա չեմ ուզում շատ ծանրանամ, բայց հենց կոնկրետ եթե խոսենք Տիրոջ ընթրիքի մասին, Տիրոջ ընթրիքը ինչու անում ենք Տիրոջ ընթրիքը, զորնակ ամիսը մի անգամ եւ նպատակը ինչ է։ Նպատակը, եթե հակիրճ ասեմ, ոնց որ Աստծո խոսքն ասում առաջի Կորինթացիս 11-րդ գլխում, Տիրոջը
հիշելն է Տիրոջը մահը, այսինքն նպատակը, որպեսզի եկեղեցին միաբանվի, խորհի, թե եւս մեկ անգամ հիշեցում լինի մեզ համար, թե Տեր Հիսուս Քրիստոս ինչ արեց, ինչպես իր արյամբ եւ իր մարմինը խոցելով, ինչպես մեզ նոր ուխտի մեջ մցրեց։ Ուզում եմ առաջ վազելով ասեմ, որ մենք հավատում ենք, որ գինին, հենց գինի էլ մնում է արյուն չի դառնում եւ հացը մնում եւ մարմին չի դառնում, սրանք խորհուրդներն են, որոնք որ մատնանշում են կամ հիշեցնում են Քրիստոսի կատարած գործը եւ այդ ժամանակ նորից այսպես ասած Քրիստոսը չի պատարակվում եւ մենք ընդունում ենք սա եւ սրա մեջ նորից միստիկ բաներ չկան, այսինքն հացի մեջ միստիկ բան չկա, հացը ուտես, կբժշկվես կամ հատուկ օրհնություն կնես։ Հատուկ օրհնությունը միասնական որպես եկեղեցի հիշելու Տիրոջը կատարած գործ ու փառք տալու իրան դրա համար։ Հիշելու ու երկրպագելու եւս մեկ անգամ թե Տեր ինչ ես արել ինձ համար։ Դրա համար ինչու ենք անում օրինակի համար ամիսը մեկ անգամ, որտեվ գիտեմ եկեղեցիներ կան, որ ամեն Կիրակի են անում, եկեղեցի կա տարին մեկ անգամ են անում, եկեղեցիներ կա, որոնք որ ամիսը մեկ անգամ են ասում։ Սրան հստակ, ասենց ասած, մոտեցումը հետևյալն է ինձ համար, զուտ մեր համար որպես եկեղեցի, եթե շատ հաճախ անենք ամեն Կիրակի, կարող ժողովրդի համար մի քիչ սովորական մի բան լիներ, իսկ մենք ուզում ենք, որ եկեղեցին ոնց որ պահեր ունենա յուրահատուկ ավելի մտորելու, իսկ եթե շատ ուշ անեինք, նորից շատ ուշ էր լինելու։ Դրա համար ամենաայզև ասած օպտիմալ հասկացողությունը, որ կարծեցինք, որ լավ է ամիսը մեկ անգամ, որպեսզի ամեն անգամ նորից թարմացում լինի։ Չեմ ասում, որ մոռանում ենք, բայց մտածելու, մտորելու առիթ է տալիս, յուրօրինակ պահ է գալիս, ուղղակի քննելու քո ընթացքը, քո կյանքը, Տիրոջ առաջ կանգնելու ու եւս մեկ անգամ Տիրոջը շնորհակալություն հայտնելու։ Ու խորհուրդներից մեկն է սա, երկրորդ խորհուրդը մկրտությունն է, հիմա մկրտության մասին շատ չեմ խոսի, բայց մենք որպես եկեղեցի գիտես, ընդունում ենք երկու խորհուրդները։ Մի հատ մենք սահմանումները, ես ավելի անսվես նախընտրում եմ Տիրոջից սահմանված այս երկու խորհրդանշական, իհարկե հոգևոր իմաստ ունեն, խորհրդանշական ծեսերը, որովհետև խորհուրդ ասելու պես եղբայրս գիտե մեր հայկական սովորության մեջ խորհուրդ բառը օգտագործում ենք, խորհուրդ բառը ասելուց պես մի խոսքով միստիկային մի բան է, որ իմաստը բանը կարծես թե հստակ չէ մեզ համար, չէ հստակ է մեզ համար։ Խորհրդապատկերը, խորհրդապատկեր ասեմ, խորհուրդ ասելու ինչ եմ ասում, որտեվ հոգևոր տերմինաբանության մեջ էդ են ասում։ Հիմա այն առումով, որ օրինակի համար, եթե Տիրոջ ընթրիքը նայենք, հացը եւ գինին զուտ հաց ու գինի ուտել խմելը չի ու Պողոս առաքյալը հանդիմանում է կորինթացիներին, որ իրանք խառնել էին զուտ, ասենց ասած ճաշկերույթ, անունը դնում էին Տիրոջ ընթրիք եւ օրինակի համար մկրտությունը ջուրը զուտ մտնել, դուրս գալը չի, լողանալ չի, այսպես ասած կամ լողալ չի։ Իր մեջ խորհուրդ ունի։ Այսինքն կերպը, ձևը, դրա համար ենք ասում խորհուրդներ։ Այդ առումով, ոչ թե միստիկային առումով։ Ու ասացի, դրա մեջ միստիկ ինչ որ բան չկա։ Եվ մկրտության առումով, այո, մեր եկեղեցիում մենք եկեղեցիում չենք անում մկրտության արարողությունը, շատ մի եկեղեցիներ։ Կիրակի օրվա պաշտամունքի դարին կարող է 1, 2 կամ 3 անգամ եկեղեցվո մի պաշտամունքի ընթացքում անում են, որ ոչ թե հadoop պաշտամունքի, բայց այդպեսի ստացվում։ Պաշտամունքի ինչ որ մի մաս։ Բայց մենք ինչպես անում ենք, մի քիչ խոսա սրա վրայով։ Իրականում այս առումով էլ էի մտածում, որ եթե Տերը կամենա մի օր եկեղեցաշենք ունենալ, արժի ունենալ այնտեղ թե ոչ ինչա ոնց այս նրբությունները որտեղ կա խոսել։ Ես հասկանում եմ, որպեսզի Կիրակի օրվա ընթացքում շատ ավելի հասանելի լինի, մենք, քանի որ այդ հնարավորությունը չունենք, անում ենք որոշակի, երբ որ ունենում ենք օրինակի համար առաջ Աստված ծրագրում ենք սեպտեմբերի վերջ, հոկտեմբերի սկիզբ մկրտություն ունենալու եւ փորձում ենք անենք դուրսը ինչ որ միտեղ, որ առիթ լինի եկեղեցին նորից պիկնիկի նման հավաքվի, շփում ունենա եւ բնականաբար ամեն ինչը սկիզբը անում ենք մեր մկրտությունը, այսինքն նորից մկրտության մեջ միստիկ բան չենք մտցնում։ Մարդը փրկված լինելով, դարձի եկած վերստին ծնված լինելով, ջրի մեջ մտնելով եւ դուրս գալով վկայում է, որ Քրիստոսի մեջ է, մահացել է ինքն իր անձի համար եւ Քրիստոսով հարություն է առել եւ վկայություն է տալի նաեւ եկեղեցու ու Աստծո առաջ, որ Տերը իմ մեղքերս ներել է։ Եվ սա Տիրոջ պատվերի համաձայն է։ Եվ այո, Մատթեոս 28-ում է, որ իր աշակերտներին ասաց գնացեք ու մկրտեք բոլոր աշակերտներին, այսինքն սա մի պատվեր է, որը որ մենք Տերից առել ենք ու այդ պատվերն էլ կատարում ենք, այսինքն երկու խորհրդապատկերներ, խորհուրդներ, դա Տիրոջ ընթրիքը եւ մկրտությունը։ Եվ եթե այո, Տերը կկամենա մի օր մենք մեր
մկրտարանը կունենանք արդեն բեմի շրջանակում կամ եկեղեցու տարածքի շրջանակում, դա կլինի կիրակնորյա պաշտամունքների էլեմենտից մեկը, այո։ Վերջին հարցը Արթուր եղբայրս ձանուցումների նկատմամբ։ Ձանուցումները հիմա ամեն մի եկեղեցի տարբեր ձևով անում է։ Հիմա մի քիչ խոսա սրա վրայով։ Մենք ո՞նց անում ենք։ Հայտարարությունների հետ կապված նույնիսկ երկու հիմնական մոտեցում կա, միշտ խոսակցությունը հետևյալն է լինում, ծանոթությունները լինեն ամենավերջում, թե падգամից առաջ, ու սրա մեջ որոշակի նորից կա նրբություն ծառայության հետ կապված, այսինքն ծառայության փիլիսոփայության հետ կապված։ Մի փոքր էս ասեմ ու փորձենք ամփոփենք։ Որոշակի մարդիկ կան, ովքեր որ կարծում են, որ լավ կլինի падգամից հետո ուրիշ ոչ մի թեմա չբացես, որ կարծես այդ խոսքը մնա ու հանկարծ չլինի այդ խոսքը ուրիշ բանով ծրվի ու մարդը չապաշխարի, դարձի չգա կամ չփոխվի եւ այլն եւ այլն։ Հիմա ես հավատում եմ այնպես, որ Տերն է, որ մեր սիրտը բացում է, հասկացողությունը տալիս է, եւ որ խոսքը լսում ես, խոսքը արդեն իսկ իր ազդեցությունն ունենում է եւ դրանից հետո կանես թե դրանից առաջ կանես, սա արդեն մի քիչ տեխնիկական հարցեր են։ Եվ մենք ուղղակի որոշում կայացրեցինք, որ ծանոթությունները վերջում անենք այն առումով, որպեսզի հիշելիք լինի, ինչի, որտեղ խոսում ենք գալիք ծրագրերի, ծառայությունների մասին, ու այնպես չլինի, թե գալիք ծառայությունների կամ ծրագրերի մասին մարդը մոռանա կամ աշորություն չդարձնի եւ այլն եւ այլն։ Այսինքն նորից, եթե մարդիկ կան, ովքեր որ կամ եկեղեցիներ կան, ովքեր որ падգամից առաջ են անում, հետո падգամն են անում եւ վերջին աղոթքով, վերջին կոչով փոփում են, սրա հետ կապված նույնպես խնդիր չունեմ, բայց խնդիր կունենամ այն ժամանակ, եթե դրա մեջ հետեւյալ փիլիսոփայությունը մտցրեցին, որ հանկարծ այդ ազդեցությունը կամ այդ էմոցիոնալ զգացողությունը չկորի հանկարծ մենք ծանոթությունները ներկայացնենք բանանենք։ Այսինքն նորից պետք է հասկանանք, որ Տիրոջ խոսքը այո, Աստված գերբնական կերպով գործում է մեր մեջ, Սուրբ Հոգին բացահայտում է կամ եթե պետք է հանդիմանում է, ուղղում է, այսինքն այդ գործողությունն արդեն իսկ անում է եւ ծանոթությունները որովհետեւ պարագայում չեն կարող խոչընդոտ հանդիսանան Սուրբ Հոգու գործին կամ խոսքի ազդեցությանը։ Դրա համար այս պարագայում մենք որոշում ենք կայացրել, որ անում ենք, այսպես ասած, վերջի աղոթքից հետո կարծես պաշտամունքը վերջացնում ենք եւ մի քանի հայտարարություններ ենք տալիս եկեղեցու անդամներին գալիք ծառայությունների կամ իրադարձությունների մասին։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Տեր օրհնի եւ Տերը շարունակի օրհնել մեր եկեղեցին, եկեղեցիները եւ մեր ծառայությունները իր փառքի համար։ Աղոթքով կարող ողջացնել։ Բայց նորից մինչեւ աղոթել ես, նորից քաջալեր եմ, որպեսզի այս տեսանյութը տարածեք, դուք ինքներդ բաժանորդագրվեք էջին, որպեսզի նորից նպատակը մեկն է ամեն ինչում Տերը փառավորվի։ Աստված օրհնի ձեզ։ Աղոթենք։ Մեր Տեր Աստված իրապես փառք ու գոհություն քեզ, շնորհակալ ենք, որ մեզ փրկեցիր, ողորմեցիր, քո որդուն ուղարկեցիր, որով որ կյանք ունենք Տեր, որ իր արյունը թափեց, մարմինը տվեց, որպեսզի մենք կյանք ունենանք, որպեսզի նոր ուխտիդ մեջ մտնելով հնարավորություն ունենանք քո առաջ գալու եւ քեզ որպես հայր դիմելու Տեր։ Աղոթում եմ, որ Տեր օրհնես բոլոր այն մարդկանց, ովքեր որ այս տեսանյութը կդիտեն, օգնես, որ այս ամեն ինչի մեջ նորից ու նորից փորձենք ձգտենք քեզ ճանաչելու Տեր, որպեսզի մեր պաշտամունքները, մեր ծառայությունները ամեն ինչով քեզ փառավորեն Տեր, որպեսզի քեզ հաճելի լինենք, որտեվ ոչ թե ցանկանում ենք մարդահաճո կերպով ինչ որ շոուներ կազմակերպել կամ մարդահաճո քարոզներ քարոզենք կամ մարդահաճո կերպով վարվել, այլ ուզում ենք քեզ հաճելի լինենք Տեր Աստված։ Ուստի մեզ իմաստություն տուր, որ ամեն ինչ որ անենք լավագույնս քո անվան ու փառքի համար Տեր, որտեվ միմիայն դու ես արժանի ամեն փառքերի Տեր։ Եվ օգնի, որ իրապես մեր եկեղեցիների կենտրոնը դու լինես Տեր Աստված։ Քո անունը փառավորվի, քո խոսքը բարձրացվի եւ խոսքիդ միջոցով մենք էլ աճենք նմանվելով քո որդուն Տեր Հիսուս Քրիստոսին, որպեսզի մեր ողջ կյանքով քեզ մեծարենք ու քեզ փառավորենք։ Հիսուսի սուրբ անունով ամեն։ Ամեն։